e bikin dron. Մեր հյուրն է Հայաստանի պատերազմի եւ զինված ուժերի վետերանների կոմիտեի նախագահ Պետրոս Արտաշեսի Պետրոսյանը, բարի երեկո պարոն Պետրոսյան, շնորհավորանքներս եւ հարգանքներս ձեզ։ Հայրենական մեծ պատերազմում հայրը կռվեցին, քաջաբար տվեցին հերոսներ, գեներալներ, ինչ խորհուրդ ունի այսօր հայրենական մեծ պատերազմի վետերանների համար։ Այսօր հիմնականում այս խորհուրդը կարելի է նշանում, որ պետք է հիշողություն եւ վշտի եւ հիշողության օրը այսօր։